Մարտի 16-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է խորհրդակցություն Պաշտպանության նախարարության զինված ուժերի և զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմի մասնակցությամբ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի ղեկավարությամբ անցկացված խորհրդակցության ընթացքում քննարկվել է հետպատերազմյան շրջանում զինված ուժերի առջև ծառացած խնդիրներին, բանակի վերափոխման ուղղությամբ ձեռնարկվող քայլերին ու ընթացիկ բարեփոխումներին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Անդրադարձ է կատարվել նաև տարածաշրջանային հիմնախնդիրներին և դրանցով պայմանավորված ժամանակակից մարտահրավերներին։ Խորհրդակցության ընթացքում ոլորտային պատասխանատուները հանդես են եկել զեկույցներով, որոնց շուրջ ծավալվել են քննարկումներ։ Բարձրացված հարցերի վերաբերյալ խորհրդակցության մասնակիցները հանդես են եկել առաջարկություններով։ Խորհրդակցության ավարտին Պաշտպանության նախարարը քննարկված խնդիրների լուծման վերաբերյալ տվել է անհրաժեշտ անձնարարականներ։